Ուիքենդին Նոր Նորքի վեգախանութ սրահում ասեղ գցելու տեղ չկար, հաճախորդները եկել էին Mercedes-Benz-ի հետևից։ Վիճակահանությունը խաղարկվում էր նաև խոհանոցային տեխնիկա, հեռուստացույց, պլանշետ։ Պետրոսյան, Մարտի, Զագիճի, շնորհակալ ենք ձեզ, որ ունեք ավտոմեքենա։ Խոշոր շահումը Mercedes մակնիչի ավտոմեքենան է, օրվա հերոսն էլ Մարտին Պետրոսյանը։ Մասնագիտության մաթեմատիկոս է, խաղարկության վերջին րոպեներին էր եկել խանութ։ Հուզված է, առաջին զանգը կնոջն է։ Ես եմ վարելու, բնականաբար ամեն ինչ նորմալ է, լավ տպավորություններով վերադառնում եմ տուն։ Խաղարկությանը մասնակցում էին Երևանի Վեգա խանութներում գնումներ կատարած եւ հոկտեմբերի 22-ի խաղարկության տոմ ստացած հաճախորդները։ Այսօրը հիշարժան է նաեւ նրանով, որ Վեգա խանութների ցանցը համալրվեց եւս մեկ հիպերմարկետով, որը բացվել է Նոր Նորքում, Մեգա Մոլ Մասիվի առաջին հարկում եւ դարձել Մեգա Մոլ Մասիվ առևտրի կենտրոնի առաջին եւ ամենախոշոր վաճառասրահը։ Այստեղ ներկայացված է Վեգա խանութների էլեկտրատեխնիկայի, կահույքի, տնային պարագաների, գործիքների, հեծանիվների եւ խաղալիքների ամբողջ տեսականին։ Վեգա ընկերությունը հոկտեմբերին կխաղարկի եւս երկու ավտոմեքենա Հրազդանում եւ Սիսիանում։ Երևանում էլ հերթական ավտոմեքենան կխաղարկվի նոեմբերի 12-ին Նոր Նորքի Վեգա հիպերմարկետում։ Արման Մալխասյան, Ալբերտ Գալստյան, ժամ լրատվական։